այսօր մեր թեման վերաբերում է ռուս խաղաղապահներին եւ արցախապահային եւ պարոն Աբրամյան այսպես խոսեց, որ 5 տարի մեր քննքիր են ունենալու իրենց մանդատը երկարացնելու։ Հարցը հետեւալն է, որպեսզի մեր անդամությունը ճիշտ հասկանա, ուժը տացի բա դա 2.5 տարի կա ոչինչ։ Ինչ ասում միջազգային իրավունքի առայն, որ եթե երկու կողմից մեկը հրաժարվում է երրորդ կողմի խաղաղապահների ներկայացումներ մանդատը երկարացնելուց, այդ դեպքում ինչ է լինում։ Այսինքն Ռուսաստանի դաշնությունը դեպքում ոչ թե կայանա, այլ կփորձի այլ ինչ-որ դիվերսիաներ եւ այլ իրագործը, որպեսզի իր այնտեղ գտնվելը լեգիտիմ լինի, ինչը շատ բարդ խնդիր է։ Որտեղ մենք տեսել ենք նաեւ ցխելի դեպքերը։ Մենք տեսել ենք, օրինակ հիմա նույն արևմտյան մամուլում Ուկրաինայի դեպքերի շրջանակներում վերաշահարկվում է Վրաստանում կատարված ցխելի ռուսական զորքերի դիմումը։ Չնայած նույն Եվրոմիությունը կատարել էր շատ համապատակ ձևից այն ժամանակ, ասելով, որ առաջին Արցախում եղել էր Վրաստանը, և ռուս խաղաղապահ զորքերի առաջին ռեակցիան պահվածքը եղել է լեգիտիմ, ոչ մի գործողություն Ռուսաստանի դաշնության դիմադրությունների կողմից չի եղել, որը համարվել է ոչ լեգիտիմ կամ տվել է կասուզվելի դիմացինքում, որպես դա կայացված է Եվրոմիության բարձրագույն գործադիր մարմնի մակարդակով, բայց այսօր արևմտյան մամուլը մամուլի դոկտրինին չեն հիշում։ Այն ինչպես ասում է, բան է, հարձակվել էին Վրաստանի վրա և Վրաստանի սուվերենությունը դրանից տուժեց, հիմա նույն անում է Ուկրաինային, այսինքն իրենք շատ մեծ ռեսուրս ունեն, այս խաղը անընդհատ խաղալով, և պատահական չէ, որ Հայկն այն խոսեց այդ մասին, և ես գտնում եմ, որ ամենք շատ պետք է խոսենք, ինչու է Ռուսաստանի դաշնությունը անվտանգային երաշխիքների նման հսկայական համաձայնագիր հանրային դիտում դրված, ինչու դա ներկայացրել արևմուտքին, դա նաև ի պաշտպանություն մեզը և ի պաշտպանություն խաղաղապահ զորքերի ներկայության այդ տարածքում միջազգային իրավունքի տեսանկյունից որևէ սխալ չունի։ Ինչի պատճառով են Ամերիկայի Միացյալ Նահանգները փոխարենը նստել և նույն չափ հանրային քննարկում իրականացնել թե ներսում և թե եվրոպական գործընկեր երկրների հետ, իրենք ուղղակի գնացին են դավադիր պատերազմի ուղով։ Այսինքն, եթե Ռուսաստանի դաշնությունը, ինչպես ասել, եթե մենք չգնայինք առաջին այն չոր գործողություններին, հարձակումը լինելու էր ավելի մասշտաբային և ոչ թե կոչվելու էր ռազմական օպերացիան, այլ լինելու էր մասշտաբային պատերազմ, որում միջուկային զենքի հնարավոր օգտագործում։ Պետք է մենք հասկանանք այդ դուրգը, այսինքն մեր փոքրիկ ռուս խաղաղապահների ներկայությունը մեր Արցախից մինչև այդ ՆԱՏՕ-ի առջև դրված մեզ տվեք անվտանգության երաշխիքներ համաձայնագրի նախագիծ Ռուսաստանի դաշնության կողմից մեկ շղթայ է։ Եթե դա Ռուսաստանի դաշնությանը և Չինաստանին հաջողվեց ունենալ արևմուտքի անուսացող աշխարհի ստորագրությունը հաստատ ներքո, մենք ունենանք այն որակավորմամբ հնարավոր է նույնիսկ խաղաղապահների ներկայության շարունակելության նոր իրավական շրջանակ, framework, բայց որտեղ է դրա երաշխիքը, առավելևս որտեղ է դրա երաշխիքը այսօր, առավելևս ծավալապաշտական հայտարարությունները ավելի երեք, ուղղակի ես չգիտեմ, հետևենք թե չէ, թե Երևանն է ուզում, մենք արդեն չենք ապրում, ես կարծում վերջացած ենք։ Դա պատերազմից պարունակ է։ Չի, առանց պատերազմի օգտագործելու պատերազմից պարունակ է, որը առաջին հերթին թիրախավորելու հենց խաղաղապահներին, այսինքն նույնիսկ ես Թավիշի պատմած հեքիաթը, որ ՆԱՏՕ-ի պատմած հեքիաթն է, գիտեք ինչ կա, ստորագրեք, նույնիսկ եթե ռուս խաղաղապահները դուրս գան, մենք տեսնենք, որ դուք խնդիրներ ունեք որպես համայնք, արցախցիները չէ քիչ են մնացել, մենք ձեզ խոստանում ենք ՆԱՏՕ-յական միջազգային զորամիավորումներ, միջազգային զորամիավորումներ, իրենք կգան այնտեղ խաղաղություն պահպանելու։ Կոսովոյում ժամանակի պահպանում են, նույն այնտեղ սրբ չի մնացել։ Ուղղակի սա է պետք բացատրել վրա հասարակությանը, որտեղ իրենք այդպես
խաղաղապահների վրա շուրջ ակտիվային կամ ասում են էլի կերկարացնի Երևանը, նա հավելվեց չի, ու եթե մենք տեսնենք, որ մեր ռուս գործընկերները այլ տարածաշրջաններում շրջաններում ինչ-ինչ խնդիրների մեջ գտնվելով, այստեղ կարող է ինչ-որ հետաձգվելի, ինչ-որ այսպիսի մտքեր խաղալ գծան, մենք պետք է ավելի ուշադրություն ունենանք